Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսի հով ու պետական այցելության հիմնական նպատակներեն մեկն է՝ մղում տալ հայ դպրոցի զարգացման ու փառկավաճման, միաժամանակ քնահանդանք արդահայտել մեր վարժարաններուն մատուցած ծառայության մասին, թափ տալ հայ դպրոցին եւ անոր ծածկին դակ իրակորձվող հայեցի գրթության ծրագիրներուն։ Հովապետական այցելության առաջին իսկ օրեն վեհապար հայրապետը այս առաջադրանքը հանգամանորեն արդահայտեց իրերահաջորդ հանդիպումներու, ցերնարկներու եւ այցելություններու ընթացքին իր ուղած պատգամներուն մեջ։ Իսկ առաջին քորձնական քայլը եղավ Նորին Սուրբ Օձության այցելությունը Վահան եւ Անուշ Շամլյան ազգային վարժարան չորեքշաբթի 12 հոկտեմբերի առավոտուն փացումը կատարելով նմանօրինակ այցելություններու շարքիմը։ Վեհապար հայրապետին կընկերանային թեմիս բարեխնամարաչնորդ բարձաշնորհ դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյան, Քավազանագիր հոգեշնոր դեր Մեսրոպ Վարդապետ Սարգսիսյան, հոգևորականաց Թասու ներկայացուցիչներ, ազգային կենտրոնական վարչության անդամ Դիար Վահե Յակուբյան, Գլենդելի քաղաքապետական խորհրդի անդամներեն Դիար Գրաֆի Մանուկյան եւ Ֆրենկ Քվենտերո, ազգային վարչության խնամակալ մարմնի եւ հանձնախումբերու ներկայացուցիչներ, Հոհիտա Զավարյան Գոմիդեի ներկայացուցիչներ եւ վարժարանի ծնողներ են հույլմը։ Վարժարանի մուտքին վեհապար հայրապետը նախկադարեց աղուհացի ավանդական օրդնությունը, աբազինք թիմավորող դնորենին Դիար Վազգեն Մադենյանի, դաստիարակներուն, անձնագազմին եւ աշակերտներուն իր օրդնությունները փաշխելով ուղղվեցավ վարժարանին փագը։ Մավորումին մասնագից էին ազգային Թավլյան եւ Թյուֆենկյան մանգամսուրներու դնորենուհիներն ու ուսուցիչները, իսկ մանգամսուրներուն աշակերտները ավելի ուշ միացան սրահին մեջ ներկայացված քեղարվեստական հայդակրին։ Դնորենը արդասանեց ողջույնի հագիրջ խոսքը։ Անվարժարանին համար կրկնագորեն պատմական օր որակեց վեհապար հայրապետին այցելությունը, դրված զլալով, որ ան նաև պիտի կատարեր վարժարանի նոր մարզարանին հիմնակարի օրդնությունը, իրակործման ճամփու մեջ տնելով դարիներու երազմը։ Աբա ան հրավիրեց առաջնորդ սրբազանը, որպեսի ներկայացնե վեհապար հայրապետը։ Առաջնորդ սրբազանը ուրախության եւ հպարտանքի առիթ նկատեց վեհապար հայրապետի օրհնապեր այցելությունը, հիշեցնելով, որ թեմի շնորհված հովաբեդական այժմու այցելության գլխավոր նպատակներեն մեկն է հայ դպրոցը։ Սրբազանը վեր առավ դաստիարակներուն եւ ծնողներուն քուրքուրացողի թերը, որ գզորացնե հայ դպրոցը, ապա ան հրավիրեց բոլորիս ուսուցիչը դնորենն ու հայրը եղո հայրապետը, որպեսի ուղե իր պատգամը։ Աստուծո այս արևը ինչ կնե մեզ, կչերմացնե եւ գլուսավորե։ Եվ արևը հերանա, ինչ կլա, խավարը կդիրե, մութ կլա, հետևաբար արևը մեր կյանքի մեջ կարևորե։ Մեր ազգային կյանքին արևը հայ դպրոցն է։ Առանց հայ դպրոցին մեր կյանքը պիտի խավարի։ Առանց հայ դպրոցին մեր կյանքը պիտի գործընծնե իր ազգային հոգևոր մշակութային չերմությունը։ Եվ թուք այս դպրոցին ճամփով գոչված եք վաղը թարնալու մեր կյանքին արևը։ Հայ դպրոցին պիտի առնեք մեր արժեքները, մեր սկզբունքները, մեր ազգին, մեր եկեղեցու իդեալները, ճշմարտությունները, այս բոլորով պիտի լեցվիք, որպեսի այս բոլորով օրը արև հարցած
մեր կյանքը լուսավորեք ու չերմացնեք։ Եվ երբեք պիտի չմոռնակ եւ մեծնակ, թե ինչ ըսավ է հապարը մեզի։ Մենք կոչված ենք արևը թարնալու մեր ազգի կյանքին, արևը թարնալու, չերմացնելով ու լուսավորելով մեր կյանքը։ Ես այս առիթով իմ քնահատանքս կհայտնեմ մեր ձրողներուն, որ ձեր զավակները վստահեցաք հայ դպրոցին։ Հայ դպրոցը աղբյուր է հայության, հերու հայ դպրոցեն, մեր կյանքը պիտի ցամքի, մեր ազգային ինքնությունը պիտի քունաթափի, մեր ավագան պիտի խավարի։ Ես այս առիթով նաև գոչ կուղեմ մեր հացագա ծնողներուն, հացագա աշակերտներուն, որոնք կերթան ուրիշ դպրոցներ, օդար դպրոցներ, օդար դպրոցը մեզ գոդարացնեց, մեր արժեքներեն, մեր ինքնութերեն, մեր իդեալներեն։ Հետևաբար ես գոչ կուղեմ մեր բոլոր ծնողներուն իրենց զավակները վստահելու հայ դպրոցին, որպեսի հայ դպրոցով մենք ավելի արմատանանք մեր ազգային ինքնության մեջ։ Հետևաբար դարձյալ գսեմ, չմոռնակ, հայ դպրոցը արևն է մեր կյանքին։ Եվ դուք այստեղ եկացեք այդ արևեն ճանաչելով, արժեքներով լեցվելու, որպեսզի այդ արժեքներով օրմը լեցնեք, հարստացնեք, լուսավորեք ու չերմացնեք մեր ազգային կյանքը։ Այս առիթով նաև իմ քնահատանքս կհայտնեմ տնօրենության ուսուցչական կազմին, բոլոր բարենարներուն, հոգաբարձության և այն բոլոր ազգայիններուն, որոնք զանազան գերբերով գոժանթագեն հայ դպրոցին, այս դպրոցին, որպես այդ դպրոցը հերանորոգ կերպով շարունակե իր առաքելությունը մեր ազգային կյանքին ներս։ Ապրիկ, հասարամիկ։ Բոլորին ուրախությունը, ցնծությունը գրգնապատկվեցավ, երբ նորին Սուրբ Օձությունը գադարեց վարժարանի մարզարանին հիմնակարին օրհնությունը։ Հիմնորդնեքի արարողության ավարդին վեհապար հայրաբետն ու շքախումբը դնորենին և ուսուցչական գազմի ներգայացուցիչներու ընկերակցությամբ այցելեցին երկու թասարաններ։ Դիար Սարոն Ազարյան կորձնական բացատրություններ տվավ թասարաններուն մեջ օգտագործվող ուսուցման արդիական սարքերուն, սմարտբորդին մասին, ապա շքախումբը անցավ հայերենի թասթյարակներեն օրիորդանի բերբերյանի թասարանը, որ այդ պահուն գրոնի թասաբահ էր։ Ավելի ուշ վեհապար հայրաբետն ու շքախումբը մուտք կործեցին սրահ, ուր հյուրընկալ վարժարանին ու մասնագից մանգամսուրներուն աշակերտները քեղարվեստական քեղեցիկ հայդակիրմը պատրաստած էին։ Քեղարվեստական հայդակրի ավարտին վարժարանի փոխտնօրենուհի Դիգին Ռիթա Կապրիելյան ողջույնի հագիրջ խոսքեմը ետք հայտարարեց, թե աշակերտներուն ներգայացուցիչները հուշանվերմը ունին վեհապարին։ Նորին Սուրբ Օձությունը իր գարկին հուշանվերմը հանցնեց աշակերտներուն։ Հոգեխրով հանդիպումը վերջ կտավ վեհապար հայրաբետին բահբանիչով։